Ազգային հավաքականի բրազիլացին ընդհատեց Հենրիխ Մխիթարյանի հեգեմոնիան։ 7 տարվա դադարից հետո Հայաստանի լավագույն ֆուտբոլիստի մրցանակն ունի նոր հասցեատեր։ Հավաքականի ամենատարեց, բայց եւ ամենաերանդուն ֆուտբոլիստի համար տարին նշանավորվեց եւ փայլուն գոլերով, եւ վնասվածքներով, եւ ակումբային հաջողություններով։ Մարկոս Պիզելին մինչեւ այս ճանաչվել էր նաեւ Ղազախստանի առաջնության տարվա լավագույն ֆուտբոլիստ։ Մեր ընտրանու Ձախլիկը 2018-ի ընթացքում 2 գոլ խփեց հավաքականի համար, երկուսն էլ իր ֆիրմային հարվածներով։ Ակտոբերի կազմում մրցակիցների դարպասը գրավեց 18 անգամ։ Լավագույնների ցանկում Բիզելիին հաջորդում են Հենրիխ Մխիթարյանն ու Սարգիս Ադամյանը։ Տարվա լավագույն մարզիչ անվանակարգում հաղթեց Անդրեյ Տալալայևը։ Նրա գլխավորությամբ Փյունիկը դարձավ հայկական ֆուտբոլի պատմության առաջին ակումբը, որը Եվրագավաթներում հաղթահարեց որակավորման 2 փուլ։ Բացի մարզական հաջողություններից մրցաշրջանի ընթացքում Տալալայևը նաև ոչ մարզական վարքով առանձնացավ։ Բարձրագույն խմբի առաջնության Գանձասար Կապանի հետ խաղում Տալալայևը հայհոյել էր մրցավարի օգնականին, ինչի համար ՀՖՖ-ն մասնագետին որակազրկեց միջև մրցաշրջանի ավարտը։ Հետո այդ պատիժը կրճատվեց միջև մարտի 31-ը։ ՀՖՖ-ն լավագույններին իրենց մրցանակները կհանձնի 2019-ի սկզբին, երբ ֆուտբոլիստները ժամանեն հավաքականի ճամբար։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։